իրենց բանով։ Եվ ռուսումանները, այդ թվում նաև մահմեդականները։ Ցույց տվեք ասել, որ ես համաձայն չեմ, որ ռուսումանական աշխարհը այսպես վայրենի է։ Մի մոռացեք, որ ժամանակակիցը նավին ընդունեց առաջինը արաբները, չէ՞, որ տարան ռուսադարձիները։ Բոլոր ազգերի մեջ կան սրիկաներ, որոնք ծնում են ցարակրով, այդ թվում քրիստոնյա աշխարհում կար, չէ՞, որ իր տվեց 50 միլիոն զոհ։ Դրա համար ես ընդհանուր արդման վերցրել եմ, նախ կենտրոնում դրել եմ կենաց ծառը, որ այդ ողքը, որ մենք ապրեցինք, չվերջացավ, մենք շարունակում ենք ապրել, մենք շարունակում ենք ծաղկել, ծառի մնա, և աշխարհը եկել այդ ծառի մոտ, մեկ րոպե լռությամբ հարգում է, ոչ թե միայն հայ ցեղասպան, աշխարհի ցեղասպանություն, այդ ունեն Ռուանդան, Կամբոջան, Վիետնամը, Հոլոկոստը, ես իհարկե, ես դրել եմ հրեաների, այդ ռաբինների անունաց վիճակում, թե պետք մի քիչ վիրավորված եմ իրանցից, մենք իրանց հուշարձան ենք դրել, իսկ նրանք գնացին Թուրքիա, հատկապես բան է, բան է, դե մի փոբեր են, որ գնաց ասեց, չեն կրտնողում, բայց ոչինչ, հաղթողը մեկն է, քաղաքակրթությունը, կգա ժամանակը, որ աշխարհի քաղաքակրթությունը կհաղթի։ Ես չեմ ուզում լացելնենք, այնպես ամբողջ կամպածության կառուցել եմ մի բանի վրա, որ երբեք մենք չենք կոտորվել, մենք չենք լացնել, մենք ապրել ենք, ողբը զգում ենք, ռոպեն տեսնում ենք այդ կյանքի, երբ տեսնում ենք ապագան։ Իսկ Հայաստանում ինչ ուզենայք, որ իրենցուց տանի, ինչ մշակութային։